Պատանեկան ճամբարները Արցախում հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդական միությունների կողմից իրականացող ամենախոշոր ծրագրերից է։ Այն կյանքի է կոչվել 1994 թվականին, երբ Արցախյան ազատամարտը դեռ ավարտված չէր։ Այդ տարիներին ճամբարների կազմակերպման հիմնական նպատակն Արցախի պատանիների համար հետաքրքիր առօրյայի ապահովումն էր։ Ես իմ երկրորդ անգամն է, որ Արցախում եմ, 2 տարի առաջ նորից եմ եղել, բայց 2 օրով մենակ։ Շատ ուրախ եմ, որ գոնե 2 շաբաթով կարողացա Արցախը տեսնել եւ վայելել։ Հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդական տարբեր թևերի աջակցությամբ ճամբարային հավաքներն Արցախում ավանդական միջոցառումների ցանկում է հայտնվել։ Ամեն տարի ամռանը ճամբարների մասնակցելու հնարավորություն են ունենում Արցախցի մոտ 1000 պատանի։ Շատ հետաքրքիր է նաեւ ծանոթացա շատ երեխաների հետ եւ ջոկատավարներն են նաեւ շատ լավն են։ Շատ սիրում են մեզ եւ մենք իրանց ենք իհարկե սիրում։ Քննարկումներ, ճանաչողական արշավներ, ազգային պարերի ուսուցում եւ տարաբնույթային միջոցառումներ եւ այդ ամենը նպատակաուղված է հայրենաճանաչողությանն ու ազգային գաղափարներով օժտված հայրենիքի պաշտպանի ձևավորմանը։ Ճամբարային այս հավաքները նաեւ առիթ են, որ Սփյուռքահայ երիտասարդներն ավելի մոտիկի ծանոթանան հայրենիքի ձեռքբերումներին ու խնդիրներին։ Առաջին անգամը, որ եկա, մի 7-8 տարեկան էի, այդքան չեմ հիշում, ավելի լավ էր հիմա, քան որ ավելի եմ հասկանում իր երկիրը ինչ է եւ ինչքան կարեւոր է մեր համար, եւ ավելի եմ հասկանում մարդիկը ամեն ինչ այստեղ։ Համարհինգ դպրոցում նույնպես կարմիր, կապույտ եւ ծիրանագույն խմբերի բաժանված 150-ից ավելի պատանիներ այս օրերին հնարավորություն ստացան արձակուրդային օրերին բարելավել հայոց պատմության ու անգլերենի իրենց իմացությունը ձեռք բերել, նոր ընկերներ երկել ու խաղալ։ Շատ լավ փորձառություն էր, շատ լավ ժամանական ցուցած ենք։ Պետք է հբարձել լաս, որ հայ ես եւ Արցախը Հայաստան է, հեչ տարբերություն չի գա, մենք բոլորս հայ ենք։ Լավ բան է, որ ցուն ուրիշ մեկումը համար լավ բանն է, ցուն ավելի լավ քիլջը, ավելի լավ գսկա, եւ որ ցուն ուրիշ մարդոց կամ բզիկներու հետ շփվես եւ իրենց լավությունն ես։ Ճամբարի ընդհանուր պատասխանատու հայ հեղափոխական դաշնակցության ավտարալայի կենտրոնական վարչության ատենապետ Արամ Թուֆենկյանը կարևորում է Սփյուռքահայ երիտասարդների կատարած գործը հայրենիքում։ Հուսով է, այս ամենը հայրենիքից հեռու ապրող երիտասարդների շրջանում կնպաստի, որ հայրենիքի հանդեպ ավելի պատասխանատու եւ սրտացավ լինեն։ Ամենակարևորը, որ Սփյուռքի հայրենիքան համար այլ իմանան, որ Սփյուռքը իրանց հետնա, մենք միշտ ենք գալիս այցելելու, բայց հիմա ժամանակն է եկել, որ Սփյուռքը կորցել դանի Արցախի մեջ։ Բոլոր մեր խմբապետները շատ ուրախ են, թշպախ տափար վերջին օրերն իսա, բայց գարցեմ նորից ընկերները շատ արագ նորից կվերադառնան Արցախ։ Արցախում հայ հեղափոխական դաշնակցության ավստրալիայի երիտասարդական միությունն առաջին անգամ է ճամբար կազմակերպում։ 2015 թվականին 5 անդամներով մասնակցել են Ամերիկայի Միացյալ Նահանգների արևմտյան շրջանի կողմից Արցախում կազմակերպած ճամբարին, եւ դրանից հետո արդեն սեփական նախաձեռնությամբ 28 խմբապետով ճամբարային այս ձևաչափով հանդես եկել մեր հանրապետությունում։ Ավստրալիայի երիտասարդական միության կողմից ծրագիրն Արցախում շարունակական է լինելու։ 2 տարի մեկ են որոշել իրականացնել ճամբարային նման հավաքներ, բայց արդեն մտածում են այն ամենամիա դարձնելու մասին։ Գենադի Երեմյան, Արտավազդ Գրիգորյան, օր։